Haçik Zakaryan. Muhses Korgisyan. Tatul Kırpeyan. Simon Haçik Gözyan. Civan Abrahamyan. Tigran Sarkisyan. Şahen Meryem. Sonrasir 1957 թվականին Կալիֆորնիայում, Ֆրեզնոյի մոտ գտնվող Վասիլիա քաղաքում. Ավարտեցիր Բերքլիի Կալիֆորնիա համալսարանի հնագիտության բաժինը. Բացի հայերենից տիրապետում է իր անգլերեն, ֆրանսերեն, պարսկերեն, ճապոներեն և թուրքերեն լեզուներին. 1980 թվականին միացար հայազատագրական գաղտնի բանակի նվիրյալներին և շատ շուտով դարձար այդ կազմակերպության գործունեության շարժիչ ուժը. 81 թվականին ձերբակալվեց իր առաջին անգամ. 83-ին կապերը թխզեց իր գաղտնի բանակի հետ ու գործեց իր միայնակ. 85-ին ձերբակալվեց իր երկրորդ անգամ. 1991 թվականին զինվորագրվեց իր Հայաստանի ինքնապաշտպանությանը, նույն տարի մեկնեց իր Արցախ. Անունըդ Մոնթե Մելքոնյան, ռազմիդաշտում դարձար ավո։
կրտացավ էիր ամեն ինչի նկատմամբ, հիշում ես? Սկպվում էր հոգիտ, երբ որերով տեղեկություն չունե իր զինյալներից էտ։ Ամսինք շտի ուազում ես կինը զրանիք։ Ամսինք շտի ուազում ես կինը զրանիք։